մա ձեժդի խանութային։ Միատ արակ երկի բան էլ վերցնեմ, վերցնում չի վերջանում։ Չխա կարելի ուտել լավ, չեմ հասկանում այ երեխաները։ Այ մարդիկ։ Արքայա խնձորա պետքն է ձեզ խանութից, ելակ, մելակ, ինչ-որ պետք էր վերցրեցինք, ավելա պակաս չի։ Այնքան հետաքրքիր առևտուր եմ անում, ու մեկա, ինչքան էլ ստեղ չի, չէ՞ Լիլիթը, էլի գնում եմ Լիլիթը, դեռ որ հատուկ ուտում, իրան ամեն ինչը հատուկ մասեր կա, որտեղից իրա անմիս-միսն եմ վերցնում, բանջարեղենի տեսակներ կա, էլի գնացի ձեռքս կցեցի, հետո ասի չէ՞ լավ, մի ամիս կա, մինչև գա հասնի կպճանա, ոնց որ ռեֆլեքսի պես ա։ Քանի օրա բրինձով տոլմա է ուտում։ Ասում ես ինչ կա, բրինձով տոլմա կեր, ես այնքան ա սիրել ավանել, հիմա դե որ սիրում ես, պետք ա բրինձով տոլմա ուտես անընդհատ։ Ես էլ կուտեի։ Պես Լիլիթը տոնեցի, չէ, հիմա Լիլիթը տանը լիներ, բոլորը դուրսն էին, մեքենայի ձայնը լսում էր, էրևում ա, էրեխուս տեղը անընդհատ ամեն վարկյան էրևում ա, արևա ծաղիքներն այլևս մեզ հետ չեն, լոլիքները գոյատևում են, ինչ ասեմ, բերեցի մի քանի հատ նանամանա դրեցի ես նույն հողի մեջ, ասեցի գոնե մի բան աճի, որտեղ լոլիքներից հույս չունեմ, այն ինչև հիմա դուրս չեն եկել, այս ես տխուր ավիճակը, ես եք տնկեցի վերջապես ես անհասկանալին, կամ դուրս կգա կտեսնենք ինչա, բայց լավ ա, խոստումն ալի տեսք ունի, Արմենակի ձայնը լսում եմ, այսքան կանգնել ես զիլ զրնգուն ձայնս գցել մոնոլոգ եմ անում էլի, ոչ մեկ դուրս չի գալ, մի սիգնալ տուն է, սիգնալ տուն է, ճիշտ ասես, էլի դուրս չեմ գալ, սիգնալ չի, ինչ որ ազդանշան է, ղողանջ, ազդակ, գալիս էին տուն, մեքենա, սիգնալ էին տալի, գիտենք, որ այդ մեր պապայի սիգնալն է, մի բան կար է սիգնալի հետ կապված, որ ճանաչում ենք, որ այդ պապան է, հոպար եկավ, քերին եկավ, մաման պապան եկել են, հեչ, սիգնալն էլ տվել են, ձիեցի, բարև, բարև, ո Լուսին, ուր ես բազում, մարդ չէ, ուզես պիժամոտ հանի արդեն, Լուսին ճան։ Ուդյուկ ես դու ենք ասմա, արա, ապերը կնացեր, այն լավի ուրախացել ամը, ուտելու բանը դուրսեր, այսքան սիրմը, ոնո, ասում ես ոնց որ իրանց ուտելու բան չում, արկա, Բամը պոս կպեցից
չի կոտրվել։ Ինքը հետաքրքիր դեղի, դեղցեր կարես տեսակ շատ հազվադեպ է լինում։ Էջ լավ միտք չի պար հայկական խանութում։ Այս մեր գյուղի նարինջ սորտը հիշեցի։ Չէ, նարինջ, նարինջ չէին ասում, այս շատ դեղ են։ Ուսենց փշոտ դեղցել ստեղ հազվադեպ է լինում։ Հետել ունի ռադիոն սկսեց։ Արնակ, ռադիոն անջատա։ Իս Արնակս մենք վերջը որոշեցինք, ինքը փաստաբան է դառնալու, լոյեր է դառնալու, ասի Արնակ ջան, այդ զրնգուն զիլ ազդող ձայնը, որ դու ունես, որ դու սկսես ասենք այդ բանը դատապաշտպանին, չէ, դատապաշտպանը ոնց որ դառնում, հա, դատապաշտպանն է լոյերը։ Փաստաբան, չէ, դենց մի բան, մի խոսք ասի, այդ ձայնը ով լսի, մի 3-4 րոպե, մի անգամից կհամաձայնվի քո հետ, կասի հերիկա, ոնց կասես։ Իմ հետո զրումուս այդ մի տոնայնության վրա բարձր հաստատուն ըլլավս, օքե, ոնց կասես։ Այն օրը որոշեցինք համաձայնային հետ, որ ինքը շատ լավ լոյեր կլինի։ Ու մի Սրանց օյա ասում։ Ջուր ես ուզում։ Ես հատա։ Ես կնեմ մի կոլ տալիս եմ։ Ու տրեց ինք բաժակը։ Լուս եկար ա խնել բեկը։ Հա։ Արնակի ձերը մարդը գնի կարձվը քնի։ Հերասում որ։ Ասեր, մեն հայ չկար ենք հաներք, ամբողջ կաղաքը ոտով կայլիլ են խեղջը։ Մա ասեր, բան գիտես ինչ ա։ Փոքր կաղաքա, մի ծայրից մյուսը հաստապ ոտով։ Մա հեջ որ չէ մի օրում կհասնես։ Ձովը։ Հայցական խանութ եմ դնում, իմ մանկության ուտելիքներն առնում գալիս եմ, երեխեքս վայելում են։ Գնացել ենք արդեն ենք մարի գողենք։ Ասում գնում գալիս եմ, արդեն գնացել եք էլ եմ, էլ չեմ գնում։ Էլ խանում գնացող չկա քանի օր։ Բաղնել եմ գնում, բաղն օրդորդ եմ գնում։ Ատամիս գնում եմ, բայց որ գնացել հասել եմ, երկու բանը եմ դրսից պետք առնեմ։ Շերտավոր խմոր եմ ինակ, կիրակյովը դասում եմ, խոհարարական։ 12-ից 2-ը։ Էս է սենց, բայց ինչ եմ ուզում անում, մկրատ եմ ուզում, ով ինչ սիրուն ա, էս ծաղիքներին նայցի մտքով ծաղիքներ, լանդիշը, էս լավանդան, լավենդր անգլերեն, հայերեն ինչ ենք ասում սրան։ Մտացում եմ, որ բարդերի հետ շատ սիրուն պետք ա լինի, ու սենց պարտադիր չի ջրի մեջ դնես, հենց էսպես չորել դնես, չորանում սիրուն մնում ա։ Հայաստանին ցախավել կար, այդ ցախավելին ինչ էին ասում, ծաղիկ էր սիրուն մանուշակագույն, 4 ծաղիկ էր, ինչ-որ անունն էր, բանը ավել էին սարքում գյուղերում, ու քան էի սիրում այդ ավելով փոշի անեի, ոնց ավելում էիր փոշի էր։ Ասմա, տանտուն մաքրող էիր աշխատում։ Այո։ Housekeeping is a thing. Because like I saw a picture in the garage of like you with the little maid costume kind of something. Halloween show. Really? Ayo. You guys are Halloween, right? Oh, but the protocol is very formal. It makes for us more. Oh, but you need it, Mark. No. Ha, poker mankuts. Yes, it's formal. Then you need Mark. Just as you, the protocol formal. The Mark. Դե հիմա շատ ես սիրում էի ֆորմաներ, մանավանդ սև ֆարտուկները, սև գոխնոցները շատ եմ սիրել։ Ջան, օրո, նռում ես քո սրտին օրո։ Ուխ, անուշս նենց հի կորտել ես զզվելի մորթան։ Ուխ, ջան, ջան, օքեյ, ծաղիկները ստեղավոր, ու ստոպ դետ նոյս, ստեղրջոց է տաղմուկատ։ Ինչը, սրանից, այո, սրանից, Սլատկի պալշկի։ Չէ, կուկուրուզնի պալշկի։ Ուադել։ Այդը խմելու ջուր չէ, գիտի ջուրա։ Մասուրի սոպ լցրեցի։ Այդա։
տեսնում չի խոյ։ Հիմա գույնը գնայի, որ դե գայ։ Ջրի գույն։ Դե գայ։ Բակ անջելինա։ Անջելինա։ Ահա բա Ես ուտում։ Ես Անջելինա։ Օ՜։ Ադե հանդերը դից սկսում մի բան անել։ Լավաշու մաչ։ Մի վարքյան սպասի կթաղքնուս։ Եղել է սպասի։ Ասացին է հասկացա։ Սպասեմ, ես ծաղիկ դնեմ։ Սպասի, սպասի։ Okay. Ուսին ջան, նա շարժ դիտեղից է քարակը դիր սառնանում, ածունը դիր։ Լուսի լիլի դիտեղը ո՞նց է երևում է։ Ճանապարհին գալուց դերանք։ Համով է լավ, պատպանվել է։ Հացել է կարել, ո՞ր է հացը։ Մասնակը բուրի էին կարել։ 7 Այ քյուր բերին։ Եղեք հացն էլ կբերի, կարնակն է բերել։ Հացերը չի բերել ոնց հաշ։ Ես բերել եմ։ Ոչ, բերա, բերա, պարկացրածա։ Օկեյ, տալիս եմ, հա տալիս եմ, տալիս։ Դավաշը մաչին տաս, միշտ խոլ լավաշա։ Խոլով լավաշ կա այստեղ։ Մեկ-մեկ։ Այսօր այս կողմ կարտոշկաները բանն է, դեպի ավտոտնակ։ Գարաժս։ Սրան։ Կարտոքը այդեղ։ Միսը սառնարան։ Քեզ մի հատ ապոխտախառ։ Մի հատ մուսաց լավաշ է, այդ հոտը լավ է։ Ես ինձ այնա։ Ակա ձայնը խրպոտացել է ավելի։ Ասում եմ, Մարինա, այդ ձայնը ինչ ա եղել։ Անուշ հացի հոտ ունի։ Այդ է տենց։ Մնդկա ձավար։ Մեր տան համար առաջին հատիկը, որ բոլորը սիրում են, ուտում են ու միշտ ունեն։ Ալտայսպես սպասպա, չեմ փոքր։ Տեսնես ալտայսպես սպասպան լավն է, ինչ էլ անուն են տվել։ Սրանք տեղավորեմ, թե ինձ ավարտես էլի կիսատ մնաց։ Հոլիվուդում էր։ Ահ։ Ասա տարին մի անգամ էր ծանգամ են գնում։ Ճանգուր։ Ինքան է սիրում, արկաս էլ ա սիրում։ Ասանց։ Սրանքը գնա սառնարան։ Հացերից մեկը սարցարան, հացերները ստեղ որ լավ փուր եմ գնում։ Եթե հացը հաջողա, մի քանի հատ վերցնեմ, կտրում, փաթաթում սարցարան եմ դնում։ Մեր երեխեքը հացով կշտանում են։ Այսինքն հետո փոշի ա գալի ծաղիկների, ես եմ անում։ Ինքնը փողում են իրար հետ, արդեն մեծացել են, համարյա հավասարվում են բոյերով, ուժերով, բեկը կարող ենք ճավլի, ոչ թե ավելի ուժեղ, այլ արքան ավելի զիջող է, սկսվեց, աչքը սկսվեցիք։ Հեյ! Անշամեր ձայնը։ Հայ ձայնը նսյան է։ Ինչ ա? Այ երերը։ Ինչ? Այ երերը։ Ինչ? Ինչ? I said I want you to do it. Ես ինչ ա եղել ձայնը, դա զագնաց ինքի կոս։ Անցը գորգորացել ա։ Դուրթակի։ Գորգորացել ա։ Անքա գորացել ես, did you scream? Հրպոտ ձայնը, ոնց որ եմ, որ նոր էր ծամեն, որ նոր էր ծամեն, ես դախ ձայն ու մեր բեյբի տարիքում էլ է, հրպոտ, գրգրան, սիրունա, սիրունա, ինչ պետք է անի, որ սիրուն չէ լինի, ինչ պետք է լինի, որ սիրուն չէ լինի, երբ սիրուն ծամեն, ամշոտ անի, սրայուղի հողն եմ սիրում, սպայ ա հիշացնում, հանգստություն ա հիշացնում, երազ է հաստիպում,
թե ոնց էի գնացել սպա, լուր էր, երեխաների խրպոտ ձայները, պետք անել մորը չեմ, շատ սիմետրիկ չի, մի քիչ ինչ որ դաշտայինի տպավորություն է լինի, ծաղկամանս երևի թափանցիկ պետք է չլիներ, բայց բաց չի, օքեյ է, հետո ընթացքում կփոխեմ, չկերա, լվացել եմ, սպասում եմ, որ կտրեմ, կորիզը հանեմ, որ ուտի, դասավորվեցի իմ կարծիքով արձակուրդ եմ վերցրել իմ հաշվին, մի բան են չի, ծաղկամանը սա երևի, համ լավը համ ինչ-որ բան պատասում, ես որ անցած շատ հատ արևա ծաղիկ էի բողում հեսա, մորացել է, ինքան չեմ բացել ես, միկրովա, միկրո ալիքային ես, ինչ պետք ալինի է, չի խոնավացել, արին սոր ձմերուկով հայկական քեփ անենք դուրս երեխեքի հետ, ամարա, տոթա, էկով շապած սպանելու ա տոթն ու շոքը ու ինձ թվում ա կվերջանա արդեն, ամեն տարի ես նույն պատմությունը կրկնվում ա, ոկի կոպեն պատրաստա, կատրս ուսով են չի երալու թապի, մինչև կոպեն խմենք, հելը բաժակս որ տեղեմ դնում, որ երեխի ձերը չէ հասնի, վերեմ դնենը լուսին նացի դասավորը առավ շպրտեց շգիտեմ, որ ուսում լուսին ճախըթրում հարգանքով վերաբերվի, միակ էկզեմպլյարնա, նմուշ ա, նմուշ, Արքաջան, էլ երկար ոտի տակ քոլեգոներով, նաք ես շուտ ենք խամելու արամ, երկու բան ինեմ անեմ, վերջացնեմ, հերախոսը գնենք ստեղ, որ ջրակայուն չի, չի ուզում մի ատ ջուր տամ, բակին, բակը ջուրա ուզում, մի քիչ քամի կա, դերըդ տոթը պահպանվել է, բայց ինք հալով արև ինչ շուտ գնած այսօր, մի ոտ ճրջնեմ հանգիստ նստենք էլի հովին, հլես ինչքան լավ աճեցին ես սակյուվանդները, շոքա դիմացքուն, ծրտա դիմացքուն, ամեն ինչա դիմացքուն բույսեր են, մարդու պես են էլի, մոտ լավ ջուրտամ ու հանգիստ սրջենք, մերի չգիտեմ, բայց արնացունի դրա տանց ամչնակ է խտա։ My water! Your water! Արի, արի դրե ոտն է։ Մեջեր! Բնում է ոտ։ Սամար։ Give me my water! Wait now! Where's my water? Հառաջ չեր սիրում, որ ջրում է, հիմա այս տոթերից հետո հասկացել ավ է լավ բանա։ Ստով է, մեմի կեսում է, մեմի կանցրում է, մարամ, դրոշ ասեր է, մերը կսեր է, մեր կաղան է, մի հաճա։ Չեցենի անջարը, սպասի, անձեր ամանց։ Olur.
չա դուք գալի։ Ուտեմ։ Ուտեմ։ Նե թակի, թակի։ Թակի։ Թակի, թակի։ Okay. No, it's not perfect. It's perfect, Asuma. Talk, Jura, ha. Haki, haki, давай. Erekon, bir gorti, güne heteri. Mom, can I eat seed water? Inch? Ayo, deram is jures. Վերջ։ Այ հիմա կսրճվի։ Բերեմ սեղանը դնեմ ստեղ նստենք։ Տեղ ենք սիրում նստել։ Էն էլ ոչ հարևանություն կա, որ անցնեն, ասենք, թեմա լինի, մեկից խոսես, նստել ես սուրճ ես խմում, թեմա չկա։ Անցնող գնացողից ո՞ւմ ա պետք։ Էլ այդեղով սուրճ։ Ահ, բայց լավ ա, քամի խաղաց։ Սամնացել են ես մի քանի Սացիլը, ես էլ վերջի երեք լոլիկը, ասում են ծառից ընկավ երեք լոլիկ, հիմա եսա, մեկը ինձ, մեկը կոպերատորին, մեկը օպերատորին, մեկն էլ ձեր բաժիննա, բայց ես կուտեմ, ինչ էր քաղցրեր ձեր բաժինում, ես լավ սորտ էր, Սուսանայի տված սացիլներ, Եմ որ ասմը ասել էր Սուսաննան։ Դամին կնդավ ես տեկար, ամ սրանք էլ են հալի ծնդել Այկիայի թրիպ ունենք։ Ենան կնդավ ես տեկար։ Ես գոլա։ Ուզնեմ սարացնեմ, նպատակ եմ դրեն։ Ինքան տաք հաղատրես ասպալտը, որ էր գրոտեի տաք հաղատրում։ Okay, Այ հիմա վեր։ Հայ հայ։ Հայ հայ մի արա։ Նո։ Նո։ Հայ։ Դե գնա։ Yes you are։ Հենց այնց ասում ա։ Նո։ I want that։ Սերում դի մակը։ Չի կարելի։ Նո։ I win։ Այո։ Ես հաղթեցի ասում եմ, ի՞նչն է հաղթը, չգիտեմ։ Գնա խոսալ սովորի հետո արի, հա։ Իմ հետ բաներ խոսալ։ Օխամուշս։ Yes, you are, ասում եմ։ No, I'm not. Դե մենք սուրճը խմենք։ Բերեմ մի հատ աթոռները մաքրեմ, բայց օգտագործել Սիտիկները մեզանից շատ են օգտագործել Ոչինչ Խերա լաստիճկան ու Սիտիկի ծիարտը Ճիշտ է տեղում եմ դրել էլի Ոսպեք էր թռնում, հա Լուսին, Լիլիթեմ գնալուց առաջ արքային ասում ա, ինչքան ինքնաթիռ տեսնես, ձեռքով կասես, Հայ Լիլիթ, I miss you, ու ման է անում, դեց մաման պապան ավելի շատ կլաց են ասում, որ տեսնեն դու տանջվում ես ինձ ես կարոտում,
Ահա, հիմա ասենք, ասում եմ, որտեղ մենք որ այս аэроպորտի մոտ ենք ապրում, փոքր аэроպորտն է։ Այս մտին շուշուտ են անցնելու, դու ավելի շուշուտ ես մամային հիշացնելու իմ մասին։ Իբր քիչ ենք հիշում, էլի մենք։ Ահա։ Ծիծեռնակը կա, սուրճը կա, միրգը կա, այստեղցի համը պետք է տեսնեմ։ Տեսնեմ հորս բաղի։ Չեմ էլ տեսել հորս բաղի դեղցի համը։ Առաջին ես մեծ ստուգեմ, հետո քեզ կպատմեմ։ Կողքով էլ չի անցնի։ Շատ հաց ու պանիր պետք է ուտի, որ նոյեմբերյանի դեղցի համն ունենա։ Բայց տեսքը շատ սիրուն էր։ Հենց սալորը։ Հիմա սալորն եմ ստուգում, քեզ կպատմեմ։ Դու սալոր չես էլ ուտում, սկի չէ։ Արքոսը շատ է սիրում, սալոր ուշքը գնում է։ Սալորը լավն է։ Ֆորտը գնաց։ Ես ոնց ա սարել կոֆեն։ Կարելի ասել խմելու բան չի։ Մի կերպ կխմենք։ Ահ։ Լավ էր, հա։ Ես ուլիկը բան հասցրեցինք։ Բաղնել լապտոպը կվերցնենք, երեք առնակս ենքան անտրամադրի էր գիշերը գրեց։ Լապտոպը ապահովագրություն ունի, ասցի որտեղից ունի, նոր ենք առել, երկու ամիս թե 3 ամիս առաջ ենք առել։ Ապահովագրություն չենք վերցնում հետը։ Մի խոսքով ասցի չունի, ասաց, բայց ինքն էլ մեղավոր չի, ասում այդ ռինկում գործի տեղը ոտքի տակ, ասում ա լարեր, հա, վերկացա այդ լարերի վրայով, ասում ա ոնց որ ոտքը բռնել ա լարը, ձեռքից ընկել ա, ոնց ա եղել, չգիտեմ։ Հանտենց, դասեր ամեն ինչ դե լապտոպով է անում երեխես, խաղերը բանել է, կարևոր, ռադիոն միացնում է, կարևորը այս շաբաթ որոշեց, որ ինքը դառնալու է, ընդհանրապես օրենքը հետևող, հարգող, պատվող, ճիշտ է, մենք իրեն սովորացնում ենք, որ բաներ կա, էլի հարգի պատվի, բայց բաներ կա, որ մի քիչ ոնց որ քո օգտի մասին էլ պետք է մտածես։ Հիմա որ փաստաբան դառնաս, այդ նրբությունները ավելի լավ կուսումնասիրի։ Ու համաձայնվեց, ուրախացավ, հետո լուցկին ես ման գալիս։ Ինձ հարցրի, ես ամեն ինչի տեղը գիտեմ։ Աչքիս առաջ նստում։ Ով վարը։ Իսկ քո համար երկալի ասել, կյանքում լուցկի չեմ վարել, պրեմիերա է։ Ուշադրություն։ Լավ գնաց առաջին վառը, հա։ Բայժալստը։ Ծխի, ծխի։ Մերսի։ Կշտանալի քա։ Այդ համը տեսնում, քեզ պատմեմ։ Լաստիշկայով, ինձ փոփ կա, հալվել է։ Սահտո ես կվարում։ Բայժալստը։ Լավ ես վարում։ Լավ եմ, չէ վարում։ Բոլոր իմաստներով լավ վարում եմ։ Ես ծնվել եմ, որ վարեմ։ Իրոք։ Հայաստանից ասած, գիտես ինչ հիշեցի, մի օր որոշել էի տհալ պատրաստեի Հայաստան, մամայքս տեղ էին։ Լավ մսերը առել էի, մի ժամ կտրտել յուղը հանել էի, այդ ինչ ընտիր։ Երկու մեծ, թե ու՞մ համար էի այդքան պատրաստում, ոչ ոք չգիտի։ Գիշերը արթնացա, դրեցի գազին, գնացի քնեցի, գիշերը ծուխ, մի հոտ, մի ահա որ ախպերս կհիշի, հա։ Հիմա որ նայես Արման ջան, երբեք կհիշես այդ հոտը։ Լավ էր տունը չէր հրդեհվել։ Անում եմ տենց բաներ, արել եմ։ Ամեն մարդու մոտ մի բան լավ է ստացվում, հիմա մեկը վառում է, մեկը մարում է, վառում, մարում, վառում։ Ավակայլի մի քիչ։ Այս մեր ձախորդ Թանոսը ոտքերի վնասեց։ Կաղալ ինքն իրեն անցավ։ Հիմա էլ դուրը լուսինից փախավ, դուրը քաշեց ոտքի վրա։ Բանանից կտրեց մի քիչ։ Սուրճը լցրեցինք, արյունը կտրվեց, հիմա ոտքը բարձր դրած պտտվում է։ Անտեղ անցավ, անտեղ նորից սկսեց։ Ես ինչ խելոք երեխա է, այս տեսում էր։ Ահա։ Այ բաժակը զուտար երեխուն մենք վերցնենք։
անձրևա երևի, հա գալու։ Չէ։ Չէ։ It's like 90 degrees։ Հա կարող ենք մաքրի։ Մի հատ պտտվեն գանք տղես։ Երեխեքին նայ։ 105. Mhm. So, I'm going to ուշը 105% ես տունեմ 2-ից։ Օ, մինչև մենք 2-ին պայմանավորված ենք։ Գիտեմ, մինչև 2-ը ես տունեմ։ Մամա։ Ու վերջի օրն ամենակ պետք է էսե գրեմ, մի վարքան եմ դերում գրեմ։ Okay։ Լուսինին էլ կանչենք թող քայլի, այդքան գիրք կարդալ կլինի խղճը։ Գնա, գնա։ Դե ինչ ես հետ գալի, քշի։ Որոշեցի, որ այս սահմանի ծառը մերն է, այն օրը մի քիչ ջուր տվեցի արդեն, հա։ Հա, չի գալիս այդպես։ Մինչև հիմա, եթե կասկածում ենք այդում ծառն է, ջրից հետո հաստատ մերն է։ Արջի նման ոնց որ իմով արեցի։ Ակա հերումի գնա։ Հերումի գնա տղես։ Եթե նայում ես, սահման է սա, ճիշտ է։ Ծառը դեպի որ կողմ է նայում, որ կողմ է թեքվում, դեպի մեր կողմ, օտոմատիկլի մեր ծառն է։ Այս խղճերի հետ պետք է չի ուն ծառն է, ես եմ ընկել տվայտվում, այս ծառն էլ այս, իրանց ծառն էլ է մեր ծառը, ես եմ ուտում ու մեկ էլ հայ կանայք են, քայլելով, գալիս կանգնում են, մի լավ քաղում են, եթե բանը մնացած լինում ինձանից հետո, հասածներ էլ, շատ առատ բերքը փոքր է թուզը, բայց այդ ինչ քաղցրա։ Որտեղ ես մոտիկ եմ ապրում, ես առավոտյան արթնանում եմ ու մի հատ նախաճաշում եմ, երեկոյան էլ մինչև հայ կանայք քայլելով գալիս հասնում են այստեղ, ես արդեն ընթրած եմ լինում։ Արքա, Մակարյան ֆոտոն ա, ես էլ եմ ստեղ փոքրան։ Հələ մեր օպերատորի ոսկե ծամերն է։ Լավ մազ ուներ։ Ա մենակ մազն է լավը, հələ քիթը նային սիրուն համաչա։ Պապիկի նման ա հակրման շուտ։ Դերը շուտ։ Կամար հոնքերը նայ։ Հոնքերը դուր էին այդ ժամանակ։ Այն ժամանակվանից չէ։ Այդ նա ուներ, բայց այն ժամանակ։ Քիչ ունեցել ա, հա։ Արնակի սուշ կգնում այս նկարի համար։ Ինչ լավ նկար, it's like my favorite picture of dad ever։ Հա, Լիլիթն էլ դաշնամուրի մոտի նկարն է շատ սիրել։ Ոնց որ են քանկարժեք տղայի մեջի, ով է ժորացի մոխինը, թե այն մյուսի անունը ինչ էր, ամերիկացու անուն էր, Պեպենոտը, հա, ինչ որ մեկը, Ջիմ Ջոն, չգիտեմ անունը, մի հատ էս, այդ կինո դնենք նայեն էլ երեխեքը, կդնենք կնայես, թանկարժեք տղան, թանկարժեք տղայի տեսք ունես, ոսկի մազերով, բայց ես ժիլես, ժակետ, մի քիչ պապիկի նման ես հագնվել, այն ժամանակվանից ժիլետ սիրել ես, ոչ մեկ նման չի հորը, մեր երեխեքը նման են իրանց պապայի մեծ ժամանակվան, ավելի քան փոքր, դե փոքրները շատ շատ նման չեն փոքր ժամանակ, ոչ ինձ են նման, ոչ քեզ, օքեյ, ինձ էլ նման չեն, բայց մեր մեծ ժամանակվա խառնուրդն են, ոնց որ ավելի կատարելագործված են, երեխեքը միշտ ծնողների կատարելագործված տեսակն են ավելի, ոչ բոլոր պարագաներին, բայց հիմնականում։ Գջամ ուշքը գնում այս նկարը։ Young dad was so cool։ Այո, երիտասարդ հայրը։ Պես որ պապան էլ ապրում է։ Ուզում եք նայեք փոքր ժամանակ քաչալ նկարները։ Լիլիթ, ասում ես չի, պապային ոչ մի նկար չունենք փոքր ժամանակվա։ Ասում ես միշտ պապային պատկերացնե, որ փոքր ժամանակ քաչալ ջղայն է։ Ջղայն եմ քաչալ մա։ Հիմա տեսա Լիլիթ ջան, ասեմ Լիլիթը հանկարծ որ ես վլոգը նայի, բայց ինքը ժամանակ չունի ոչ մի բան նայի։ Ասելա առանցից դուրս են եկել բոլորով քայլում են։ Դու ամբողջ օրը քայլում ես Երևանով։ Ինչի՞ ես տենց ասում։ Քայլի տղաս, քայլի։